Վարիկեսոր եթերում ամբեն է հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանի նախագահն այսօր խորհրդարանին ներկայացրեց ԱՄՆ-ի զեկույցը համաճարակաբանական իրավիճակի պատճառով հանդիպմանը չեն հրավիրված Վրաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ։ Նիստերի դահլիճում կառավարության անդամներ են գտնվում, սակայն վարչապետը չի կարողացել մասնակցել նիստին, քանի որ նրա մոտ կորոնավարակ է հաստատված։ Ըստ երևույթի նախագահը կենտրոնանում է երկրում առկա խնդիրներին, ինչպես նաև արտաքին քաղաքականության վրա։ Այսօր պատմական օր է, որը միավորում է համողբերգական համել երկրի համար կարևորագույն իրադարձություններ։ Ապրիլի 9-ից անցել է 32 տարի, 1989 թվականի ապրիլի 9-ի լուսաբացին խորհրդային միության զինված ուժերը զորք ցրեցին բողոքի խաղաղ ցուցարարներին Թբիլիսիի կենտրոնում խորհրդարանի շենքի մոտ, ինչի հետևանքով եղան զոհեր։ Ցրման արդյունքում զոհվել է 21 մարդ, իսկ հարյուրավոր քաղաքացիներ թունավորվել են անհայտ գազից։ Ավելի ուշ 1991 թվականի ապրիլի 9-ին Գերակույն խորհուրդը հայտարարեց Վրաստանի պետական անկախության վերականգնման մասին։ Ապրիլի 9-ը գրանցվեց Վրաստանի պատմության մեջ որպես ողբերգության օր և միաժամանակ Վրաստանի անկախության վերականգնման օր։ Այսօր մեր պատմական ամենակարևոր օրն է։ 1989 թվականի ապրիլի 9-ին Վրաց ժողովուրդը բացահայտեց անկախության վերականգնման իր անհասարան որոշումը, ցոցցանցում այսպես է գրառել Վրաստանի վարչապետը։ Կառավարության ղեկավարը նշում է, որ ժողովրդի կամքի հետ դաժան դիմակայությունը, խորհրդային բանակի կողմից խաղաղ ցույցերի ծրումը շրջադարձային դարձավ, որը որոշեց անկախության գաղափարի հաղթանակը ոչ միայն Վրաստանում, այլև խորհրդային միության այլ հանրապետությունների համար։ Ռուսթավելի պողոտայում ընդդիմադիր կուսակցությունների եւ իշխող թիմի ներկայացուցիչները ծաղկեպսակ են դրել ապրիլի 9-ի հուշահամալիրին եւ հարգանքի տուրք մատուցել խորհրդային բանակի կողմից խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնության ենթարկվածների հիշատակին։ Կառավարության ղեկավարի անունից ապրիլի 9-ին հուշարձանին ծաղկեպսակ է դրել Վրաստանի վարչապետի ներկայացուցիչը։ Ապրիլի 9-ին զոհերի հիշատակին հարգանքի տուրք մատուցեցին նաև պաշտպանության ուժերի ներկայացուցիչները։ Վրաստանի պաշտպանության ուժերի հրամանատար գեներալ-մայոր Գյորգի Մաթիաշվիլին պատգամավորների եւ ավակ սերժանտի հետ միասին ծաղիկներ խոնարեց հուշահամալիրին։ Զինվորականները հերթական անգամ հիշեցին ապրիլի 9-ը որպես ազգի միասնությանը եւ ազատությանը խորհրդանշող օր։ Ռուսթավելի պողոտայում ներկա է գտնվել նաև ԱՄՆ-ի դեսպանը Քելի Դեգնանը, ծաղկեպսակ է դրել հուշահամալիրին եւ հարգանքի տուրք մատուցել զինվածների զոհվածների հիշատակին։ Դեսպանը տեղում մեկնաբանություն չի արել, քիչ անց նա հրապարակել է տեսաուղերձ։ Ողջ գիշերվա ընթացքում Ռուսթավելի պողոտայում էին գտնվում տարբեր ընդդիմադիր կուսակցությունների եւ քաղաքական գործիչների ներկայացուցիչներ։ Թավիդան Ողջ գիշերվա ընթացքում Ռուսթավելի պողոտայում են գտնվել ընդդիմադիր կուսակցություններ եւ քաղաքական գործիչներ։ Վերջիններս ծաղկեպսակ են դրել ապրիլի 9-ի հուշահամալիրին եւ հարգանքի տուրք մատուցել խորհրդային բանակի կողմից խաղաղ ցուցարարների նկատմամբ բռնության ենթարկվածների հիշատակին։ Ըստ նրանց դա միայն ոչ միայն սկո, այլ նաեւ երկրի հաղթանակի եւ ազատության օր է։ Ապրիլի 9-ը հիշում են նաև մարզերում, Թելավիում կախեթի 9 նահանգապետը, Թելավիի քաղաքապետը եւ քաղաքորթի նախագահը ծաղիկներ են խոնարել հուշահամալիրին, մոմեր վառել եւ հիշել ապրիլի 9-ի գիշերը։ Իշխանությունների կարծիքով ռուսական ագրեսիան շարունակվում է մինչ օրս։ Ապրիլի 9-ին սպանվածների թվում էր Թելավցի 21-ամյա պատանին։ Իսրայելի եւ Վրաստանի կառավարության միջև կնքված համաձայնագրի համաձայն Վրաստանի քաղաքացիները կկարողանան աշխատել Իսրայելում։ Այս կապակցությամբ օկուպացված տարածքների աշխատանքի առողջապահության եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալը հանդիպել է Վրաստանում Իսրայելի դեսպանի հետ։ Իսրայելում օրինական աշխատանքի գրանցումը սկսվում է ապրիլի 12-ին եւ կշարունակվի մինչև տարեվերջ։ Աշխատանք փնտրողը նախ կգրանցվի առողջության գրանցման հատուկ պորտալում։ Վրաստանի քաղաքացիները Իսրայելում կկարողանան 1 տարի ժամանակավոր օրինական աշխատանք ունենալ որպես օժանդակ աշխատող երկարաժամկետ խնամքի հաստատություններով։
աշխատանքի տևողությունը լրիվ դրույք թով է, շաբաթական 6 աշխատանքային օր, ընդամենը 42 ժամ։ Ամսական հաշվեգրված աշխատավարձը ընթացիկ փոխարժեքով համարժեք է 1600 ԱՄՆ դոլարի։ Աշխատանք փնտրողները պետք է ունենան պետության կողմից ճանաչված բժշկական խնամքի մասին վկայական հավաստակիր կամ բուժքրոջ օգնականի դիպլոմ։ Տարիքը սահմանափակվում է 25-ից 45 տարեկանը։ Թե երբ կձեռքբերվի համաձայնություն ընդդիմության և կառավարության միջև և արդյոք կկայանա բանակցությունները, դեռևս անհայտ է։ Իշխող կուսակցությունը պարզաբանում է, որ որոշ ընդդիմադիր կուսակցությունների հետ հնարավոր է համաձայնություն ձեռք բերել։ Վրացական երազանքը ասում է, որ գիրչին և շինարարի ռազմավարությունը ցույց են տալիս պատրաստակամություն իրական կոնսենսուսի համար։ Մեծամասնության կարծիքով առաջիկա օրերին հնարավոր է հանդիպումներ անցկացվեն քննարկելու որոշակի կետեր։ Հնարավոր է ստրատեգիա Ալմաշանեբելին քաղաքական երկխոսության համատեքստում որոշում կայացնի ինքնուրույն։ Դա տեղի կունենա, երբ ընդդիմությունը չսադրի ընդդիմության կառավարության բանակցություններում ներգրաված միջնորդների ներկայացրած 5 կետանոց փաստաթուղթը։ Կուսակցությունն ակնկալում է, որ հաջորդ շաբաթ նախատեսված կլինի բանակցությունների հաջորդ փուլը, իսկ փաստաթղթին կավելացվի արտահերթ ընտրությունները և քաղբանդարկյալների ազատ արձակումը։ Այսօր երգիչ Գիա Գաչաչիլաձեն հիմնում է Քարթվելի խալխիս մարադիսոբիս դղես վրացաժողովրդի հավերժության օր քաղաքացիական շարժումը։ Նա պարզաբանում է, որ այս օրը նշելը պետք է դառնա ավանդույթ, որպեսզի հասարակությանը թույլ տրվի արտահայտել իր կարծիքը։ Քաղաքացիական հասարակությունն այսօր բողոքելու է երկրում տիրող քաղաքական իրավիճակը։ Վրաստանում մեկ օրվա ընթացքում անցկացված 36578 թեստի արդյունքում արձանագրվել է 777 նոր դեպք, ապաքինվել է 342 պացիենտ, մահացել 9։ ԱՄՆ-ն անհանգստացած է Ուկրաինայի արևելքում տիրող իրավիճակով, Սպիտակ տան խոսնակ Ջեն Պսակի Ռուսաստանում ներկայումս Ուկրաինայի սահմանի երկայնքով մոբիլիզացված ավելի շատ զորք կա, քան երբևիցե է, ինչը տակնաբալի է։ CNN-ը մեջ բերեց Պաշտպանության նախարարության բարձրաստիճան պաշտոնյայի խոսքերը, որը ԱՄՆ-ն քննարկում է մոտ ապագայում Ուկրաինային աջակցելու նպատակով Սև ծովով արևամերիկյան ռազմանավեր ուղարկելու հարցը։ Միևնույն ժամանակ ամերիկյան հետազոտության ինքնաթիռները հետևում են Ռուսաստանի ռազմածովային ուժերի և զինված ուժերի գործողությանը Սև ծովի միջազգային օդային տարածքում։ Ռուսաստանի նախագահի աշխատակազմի բարձրաստիճան պաշտոնյան Դիմիտրի Կոզակը ասում է, որ սրացումը կարող է վերջի սկիզբը լինել Ուկրաինայի համար։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 18:00-ին։Վրաստանի առաջին ալիքը և Նովա Production-ը ներկայացնում են Voice առաջին ուղիղ եթերը, շաբաթօրը, ժամը 22-ին, Վրաստանի առաջին ալիքով։